Խաղաղությունն ամենակարևորն է, բայց երբ հայրենիքը վտանգված է, երբ մտելու ժամանակ չպետք է ունենաս։ 16-ամյա Դավիթի ամենակարևոր դասն է պատմությունից։ Պաշտպանողական կողմը պետք է պաշտպանի իր հայրենիքը, բայց հարցակողական կողմը չպետք է հարցակվի ոչ մի ձև։ Հիմա հաղթանակն են կլինի, որ մարդկությունը մի օր հասկանա, որ պատերազմել է աշխարհի ամենավատ բանն է։ Մեծ հայրենականի հուշարձանի մոտ թարմ ծաղիկներ են խոնարվում։ Հանդիսավոր միջոցառումը ևս մեկ անգամ արժևորում է հաղթանակը, որ սերնդեսերուն դապրելու և աննահանջ պայքարի խորհրդանիշ պիտի դառնար։ Народ, который не знает своего прошлого, не хочет его помнить. Ժողովուրդը, որը չգիտի իր անցյալը, չի կարող շարժվել դեպի ապագա։ Այսօր ցավոք, եւ Հայաստանի եւ Ռուսաստանի համար դժվար ժամանակներ են։ Այն դասը, որը մենք քաղել ենք այս սարսափելի, բայց փառահեղ իրադարձություններից, այսօր շատ ակտուալ է։ Մենք հասկանում ենք, որ պետք է մեր պապերի գործը շարունակել։ Տարածաշրջանը լարված է, Հայաստանը բազմաթիվ մարտահրավերների առջև։ Խաղաղությունը դեսպանի խոսքով այսօր առավել քան պահանջված է։ Հերոսական պատմություններն ու հիշողությունները բարձրացնում են ժողովրդի ոգին, սովորեցնում, թե որքան կարևոր է միասնականությունը։ Сейчас, когда мы находимся перед этими очень непростыми. Հիմա, երբ կանգնած ենք բարդ մարտահրավերների առջև, ավելի հստակ ենք հասկանում, որքան կարևոր է հիշել այն, ինչ տեղի է ունեցել նախկինում։ Սա կօգնի մեզ գտնել լուծումներ եւ իհարկե շարժվել դեպի խաղաղ, լուսավոր ու երջանիկ ապագա հանուն մեր երեխաների։ Հերոսներին հիշելը, նրանց կարևորելը հաղթանակի ոգին անմար պահելու համար է։ Смотрите, вот сколько молодых. Տեսեք, որքան երիտասարդներ են այստեղ հավաքվել։ Նրանք գիտեն, ով է Հովհանես Բաղրամյանը, առհասարակ ովքեր են հաղթանակ կերտած հերոսները, ինչ է նշանակում լինել հայ ազգի զինվոր, որոնցից շատերը Փարքի շքանշանի ասպետներ են։ Հաճելի է տեսնել, որ պատմությունը հիշվում ու գնահատվում է։ Հայ ժողովուրդը ոչինչ չի խնայել հանուն այս հաղթանակի։ 80,000 հայ պարգևատրվել է մեդալներով ու շքանշաններով։ Ամեն տարի հերոսների շիրիմներին խոնարհվող թարմ ծաղիկները հիշեցնելու են հաղթանակի ծանր գինը, բայց եւ օգնելու են շարժվել առաջ, պայքարելով։ Հերմինե Ղարիբյան, Արմեն Հովակիմյան, Էպիկենտրոն։